մենք ունենք մի քանի ծրագրեր, որը կապված է ամբողջ մեր տարածաշրջանի հետ։ Մենք նկարում ենք, աշխատում ենք եւ վրացիների հետ, եւ իրանցիների հետ, եւ ռուսների հետ, եւ ուկրաինացիների հետ, եւ մոլդովացիների հետ, եւ թուրքերի հետ։ Եվ առանձին ծրագիր կա հատուկ հայ-թուրքական կինոպլատֆորմ, որը կարծում ենք անպայման պետք է համատեղ ֆիլմերով հայանպաստ, բացատրող, պատմող, ինֆորմացիա տվող ֆիլմեր, որոնք այսօրվա հայ մարդու մասին են, հայ մարդու անցյալի մասին, Հայաստանում ծնված արվեստագետների մասին, պատմություններ, պապերից, տատերից լսած պատմություններ, հիշողություններ, հայկական քաղաքներ, հայկական տներ, որը կարծում եմ շատ կարևոր եւ օգտակար է, որովհետեւ այդպիսի ֆիլմերի միջոցով է, որ մենք պետք է պատմենք մեր պատմությունը։ Շատ կարևոր քայլ է սա երիտասարդ ստեղծագործողների համար, կինոյի միջավայրի համար, սահմանների վրայի ստանալով կարողանալ աշխատել միասին, հասկանալ իրար, միասին գործել, ոչ թե մեկը մյուսի վրա ֆիլմանի, այլ միասին անել ինչ-որ մի նույն բանը, կամ այստեղ, կամ այնտեղ, կամ սահմանի վրա։ Չեմ ասում, որ թափած են մարդիկ, հոստելու գրում Իստանբուլում, ցանկանում են հովանավորել այսպիսի գործեր, բայց դրա սկզբունքը կա արդեն, եւ կա մի հրաշալի մի մարդ, որ ունի Օսման Կավալա, որը ստեղծել է Անադոլու կուլտուր անվանված մի կազմակերպություն, որը կապ չունի կառավարության հետ, եւ նա մեծահրուս մարդ է եւ ֆինանսավորում է շատ պրոյեկտներ, նա մանավանդ Հայաստանից եկած պրոյեկտներ։ Ես մի քանի օգամ աշխատել եմ իր հետ, ինքը այս երկու ֆիլմերը ուսումնասիրել եմ եկա, ինքն է կոպրոդուկցիա արել Ֆրանսիայի հետ։ Իսկ նույն բանը ես տեսա ցուցակում, որ նա մի քանի պրոյեկտի մեջ արդեն որոշ գումարներ է դնել։